Տիգրան Մուկոչյանից հետո կենտրոնական ընտրական հանձնաժողովի ղեկավարումը 2022 թվականից ստանձնել է Վահագն Հովակիմյանը։ Վահագն Հովակիմյանի կենսագրությունը շատ հետաքրքիր է։ Կրթական իմաստով դա մինչև 2018 թվականները նա ինչ որտեղ սովորել է, բայց ոչ մի տեղ չի ավարտել։ Այսինքն օրինակ նա սովորել է Երևանի պետական համալսարանի ռադիոֆիզիկայի ֆակուլտետում 91-93 թվականներին չի ավարտել, 96-2000 թվականներին սովորել է փիլիսոփայության, սոցիոլոգիայի, հոգեբանության և քաղաքագիտության ֆակուլտետում չի ավարտել։ Միակ ուսումնական հաստատությունը, որը Վահագ Հովակիմյանը ավարտել է, եղել է նրա 47 տարեկան հասակում 2021 թվականին, երբ ազգային ժողովի պատգամավոր էր, և ավարտել է Մովսես Խորենացու անվան համալսարանի իրավագիտության ֆակուլտետի հերրակա բակալավրիատը։ Եվ նրա ուրեմն քաղաքական աշխատանքային գործունեություն ուղիղ կապված է Նիկոլ Փաշինյանի հետ, այսինքն հայկական ժամանակ օրաթերթի լրագրող և խմբագիրը, գլխավոր խմբագիրը եղել է Նիկոլ Փաշինյանը, ազգային ժողովի պատգամավոր Նիկոլ Փաշինյանի օգնական և ազգային ժողովի պատգամավոր, երբ որ Նիկոլ Փաշինյանը վարչապետ է։ Ընդ որում կենտրոնական ընտրական հանձնաժողովի նախագահ ընտրվելուց Վահագն Հովակիմյանը եղել է ազգային ժողովի պատգամավոր և ինք քվեարկել է իր օկտին հերիքչի, պարզում է իր քվեն վճռորոշ է եղել ընտրվելու համար, որովհետև եթե նա մի ձայն պակաս ստանար, ապա չէր ընտրվելու կենտրոնական ընտրական հանձնաժողովի նախագահ։ Սրանից պետք է եզրակացնել, որ դա այլևս քաղաքական մարմին է, որից որևէ օրինական լեգիտիմ ընտրություններ ակնկալել չի կարելի։ Ավելին ասեմ ձեզ, 2023 թվականի մայիսի 18-ին ԿՀ նախագահ Վահագն Հովակիմյանը հանրային հեռուստաընկերության Պետրոս Ղազյանին տված հարցազրույցում հայտարարել է, մեջբերում եմ, իմաստունների խոսքերը երբեմն պետք է մեջբերել ուղիղ խոսքով, կուսակցության կանոնադրության օրենսդրությանը չհամապատասխանելու դեպքում կենտրոնական ընտրական հանձնաժողովը կարող է չգրանցել վերջինիս ընտրությունների մասնակցության դիմումը։ Ես չգիտեմ ընտրական համակարգի և իրավական համակարգի վերաբերյալ ի՞նչ գիտելիքներ է ստացել Վահագն Հովակիմյանը Մովսես Խորենացու անվան համալսարանի հերրակա բակալավրիատում, բայց եթե կուսակցության գործունեությունը կարգավորում է կուսակցությունների մասին սահմանադրական օրենքով, կուսակցության ստեղծման նպատակը ընտրություններին մասնակցելն է, եթե